Հապկ վերջին արցանց վեհաժողովում Հայաստանի վարչապետին աջակցելու Ռուսաստանի Դաշնության հայտարարությունը միանշանակ չի ընդունվել, նույնիսկ Նիկոլ Փաշինյանի թիմում։ Հիշեցնենք, որ Պուտինը հայտարարել է. «Մեր խնդիրն է աջակցել վարչապետ Փաշինյանին ու նրա թիմին խաղաղ կյանքի կարգավորման և որոշումների իրականացման հարցում»։ Իշխանական շրջանակների ստապ և մտածող հատվածում այս հայտարարությունը նոր վախեր է առաջ բերել։ Այդ ինչ հետագա որոշումների մասին է ակնարկում ՌԴ նախագահը։ Բանն այն է, որ նոյեմբերի 9-ի համաձայնագիրն այլևս համարվում է կատարած։ Դեկտեմբերի 1-ը վերջնաժամկետն էր, երբ թշնամուն հանձնվեց վերջին տարածքը՝ Լաչինը։ Իշխանական շրջանակներում խորը կասկածներ են ձևավորվել, որ Փաշինյանը Պուտինին պետք է վարչապետի պաշտոնում, որպես իրագործի միութենական պետության ստեղծելու իր կայսրական նկարտումը։ Արդեն իսկ Ռուսաստանում փորձագիտական մակարդակով խոսվում է Հայաստանի հետ միավորվելու հերանակարի մասին։ Մի բան, որը սեպտեմբերի 27-ից առաջ կհամարվեր ֆանտաստիկայի ժանրից։